կարապը ճկուն պարանոցը խոնարհեց ջրի հայլու վրա։ Նա ընդհարդ հայացքով զննեց ինքն իրեն, նայեց ու հասկացավ իր մարմնով անցնող ցուրտ սարսուռի պատճառը։ Այժմ նա գիտեր և համոզված էր, ժամը հասել է, պետք է հրաժեշտ տա կյանքին։ Կարապի փետուրները զարմանալիորեն ձյունաջերմակ էին, դրանք նույնքան գեղեցիկ էին, որքան ջահելության երազ օրերին։ Նա կարողացել էր կյանքի բոլոր փորձություններից և ձախորդություններից պատվով դուրս գալ, պահպանել փետուրների անաղարտությունն ու վայելչագեղությունը, և այժմ պատրաստ է հանգիստ և արժանապատիվ վերջակետ դնել կյանքին։ Թեքելով գեղանի պարանոցը, նա սահեց դեպի լացող օրին, որի ստվարախիտ հովանուտակ սիրում էր երբեմն հանգիստ առնել, պատսպարվելով ամռան տապից։ Երեկոն իջավ, և մայրամուտը լճի հանդարտ ջրերը ներկեց կարմրով։ Երիկվա խորը լռության մեջ թևածեց կարապի երգը։ Առաջ նա երբեք չէր երգել այդքան հոգեցունց, այդպիսի սրտառուճ անկեղծությամբ և կարուտի կսկիծով։ Նա ոգեշնչված երգում էր բնության, երկնքի, ջրի և հողի հանդեպ տածած իր անշեշտ սիրո մասին։ Կարապն է երգում, շշնջացին հրաժեշտի երգով հմայված ձկնեշն ու թռչունները, հանդ ու անտառի մնացած բնակիչները։ Մեռնող կարապն է երգում, քնքուշ, թախծանուշ երգը դեռ երկար ժամանակ լսվում է շրջակայքում, և մարեց միայն արևի վերջին շողերի հետ։